Տեսեք, եկելենք Թեյշեբանի ամրոցի մոտ։ Դեմ ինչքանով է երևում։ Գեղեցկություն։ Պարիսը տեսեք վերևում։ Սիտուն հիմնովին քանդվել է, բայց Պարիսի հատվածները երևում են։ Գնա։ Գնում ենք ծեպագիր արձանագրության մոտ։ Հեսա։ Եվ հուշարձանը։ Տեսեք ես սև քարը։ Իսկ ինչ ա գրված վրա։ Կառուցման հիմքը։ Որ քաղաքն է։ Թեշուբ Նրա քաղաքը։ Հա, արձանագրության վրա գրված է, որ Թեշեբա քաղաքն է, ամրոցն է, քաղաք ամրոցն է կառուցվել։ Ռուսա 735 թվականին։ Մինչ Քրիստոսը։ Քարերը ուղղակի հրաշք են։ Գնա։ Բավականին մեծ կիկլոպյա կառույցներ են եղել ժամանակին։ Ու բնությունը որ նայում ես, հա։ Ո՞նց է դիտները։ Արտույտներն են։